ձայնը տանք Հայաստան խմբակցության կողմից ներկայացված 8-րդ անգամ ներկայացված հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու պարոն Արթուր Ղազանյանի, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ նիստը վարողից խնդրեմ պահանջեմ, որպեսի հանձնաժողովի անդամներին նկատմամբ ձայնի տեմբրի կարգավորում տեղի ունենա, որովհետև պետք է հարգալից վերաբերմունք ցուցաբերել հանձնաժողովի անդամների պատգամավորների նկատմամբ։ Երկրորդը, իմ ներկայությունը այս նիստին պայմանավորված է մի հանգամանքով, որ օրակարգում ներառված են ըստ էության և բովանդակային աշխատանքային քննարկում ենթադրող հարցեր, հետևաբար առաջին օրակարգի առաջին հարցը, ինչպես ես արդեն նշել եմ երևի 5-6 անգամ, դերևս արդեն մեզ համար քննարկման ենթակա որպես հարց չի հանդիսանում, հետևաբար ես կարծում եմ, որ սա պետք է արագ հիմա ինչ-որ ձևով ընթացակարգ ապահովենք և այս հարցը լուծում տանք և անցնենք բովանդակային և ըստ էության հարցերին։